Արմ ռադիոյի եթերում լուրերի ժամն է, ստուդիայում աշխատում է Ժիրայր Ոսկանյանը։ Այսօր եթերում չի կարող հաշտեցում լինել Թուրքիայի կողմից առանց ցեղասպանության ճանաչման Նիկոլա Սարկոզի։ Թուրքիայի վարչապետը պատրաստ է վճարել մակեդոնացիներին Հայաստանի պարտության համար։ Առաջադրումը Քոչարյանի համար ռիսկային կլինի, Արման Մելիքյան։ Երևան այցի ընթացքում Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Նիկոլա Սարկոզին հայտարարել է, որ պատմական փաստերի ժխտման պարագայում չի կարող լինել համերաշխություն։ 1915 թվականից շատ տարիներ են անցել եւ Թուրքիան պետք է ճանաչի դարաշրջանի ցեղասպանությունը, ասաց Ֆրանսիայի նախագահը։ Ֆրանսիայի նախագահը կարևորեց Հայաստանի աշխարհաքաղաքական դերն ու նշանակությունը եւ ընդգծեց տարածաշրջանում խաղաղության ու կայունության ամրապնդման անհրաժեշտությունը, ինչը հնարավոր կլինի միայն Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումից հետո։ Սերժ Սարգսյանն էլ իր հերթին շնորհակալություն հայտնեց իր գործընկերոջն ինչպես ցեղասպանության դատապարտման, այնպես էլ Լեռնային Ղարաբաղի խնդրում ունեցած հստակ դիրքորոշման համար։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանն առաջարկ է արել իր երկրի բյուջեից զգալի նյութական պարգևատրում հատկացնել Մակեդոնիայի ֆուտբոլի հավաքականին, եթե նրանք հաղթեն հոկտեմբերի 7-ի խաղում Հայաստանի հավաքականին։ Այս մասին է հաղորդում Ռեգնում գործակալությունը, հղում անելով Soviet Union.ru կայքին ու Մակեդոնիայի կառավարական աղբյուրներին։ Իր առաջարկը թուրք վարչապետ արել է Մակեդոնիայի խորհրդարանի նախագահ Տրայկո Վելյանոսկու հետ հանդիպմանը։ Ռեգնումի փորձագետների կարծիքով Հայաստանի հավաքականի պարտությամբ Էրդողանի նման հետաքրքրվածությունը կապված է նրա հետ, որ Թուրքիայի իշխող շրջանակներն ուզում են խուսափել Հայաստանի արագ աճող հավաքականի հետ թուրքական հավաքականի հանդիպումից Եվրոպայի առաջնության եզրափակում խաղալու իրավունքի համար մրցապայքարում։ Panorama.am կայքը գրում է, որ թուրքական լրատվամիջոցների առաջին գծում շարունակում է մնալ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզիի հարավկովկասյան տարածաշրջան կատարած այցը։ Սարկոզիի երևանյան հանդիպումներն ու հայտարարությունները տեղ են գտել նաև թուրքական մամուլում։ Ներկայացնելով Ֆրանսիայի նախագահի ծիծեռնակաբերդ կատարած այցելությունը եւ հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման թեմայով այնտեղ հնչեցրած խոսքերը, թուրքական մամուլը տվել է հետեւյալ երկու հիմնական գնահատականները՝ Zaman'a Haberler։ Սարկոզին Երևանից բացեիբաց սպառնացել է Անկարային։ CNN Թուրք Հարիետ Վաթան Սարկոզին Թուրքիային բարկացնող հայտարարություն է արել։ Ֆրանսիայի նախագահը լրագրողների հետ հանդիպման ասել էր, որ կքրեականացնի ցեղասպանության ժխտումը հենց իր նախագահության օրոք։ Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին արդեն ժամանել է Ադրբեջան, որտեղ հանդիպումներ է ունենալու Ադրբեջանի ղեկավարության հետ։ Հանդիպումների ընթացքում քննարկվելու են երկկողմ հարաբերությունները եւ Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման գործընթացը։ Ադրբեջանից Ֆրանսիայի նախագահը մեկնելու է Վրաստան։ Այլ թեմաների մասին։ 2 օր առաջ Աբովյանում տեղի ունեցած սպանության կասկածանքով կա ձերբակալված, հաղորդում է Ամեկ+-ը։ Աբովյան քաղաքի բնակիչ 56-ամյա Սամվել Հարությունյանի դիակը ծնկների, գոտկատեղի եւ գլխի մասերում վնասվածքների հետքերով հայտնաբերվել էր քաղաքի ծննդատան ցանկապատի մոտ։ Ըստ ոստիկանության հոկտեմբերի 6-ին ժամը 19:00-ին ոստիկանության ծառայողները Մասիս Այընթապ ճանապարհի խաչմերուկից բերման են ենթարկել 49-ամյա սպանությունը կատարող կասկածյալին։ Ես անհավանական եմ համարում Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքականություն, այն պահանջված չէ ոչ ժողովրդի, ոչ դրսի, ոչ էլ իր համար։ Մարտավարական տեսակետից ավելի խելամիտ կլինի հանգիստ ավարտել իր պաշտոնավարման առաջին եւ երկրորդ ժամկետները, հակառակ դեպքում արդյունքները տխուր կլինեն իր համար։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասաց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին արտգործնախարար Արմեն Մելիքյանը։ Նրա խոսքով առաջադրումը Քոչարյանի համար ռիսկային կլինի։ Առաջադրվելուց հետո էլ նա չի ընտրվի։ Արման Մելիքյանի հետ հարցազրույցի մանրամասները կարող եք լսել Արմ ռադիոյի լրատվականի հիմնական թողարկմանը 18:00-ին։ Վարդան Խաչատրյանը դեռ որոշում չի կայացրել։ Նախընտրական անցած տարիների համեմատ այս անգամ մեզանում նախընտրական մրցավազքն ուշացած է, ավելի հանդարտ է։ Միակ բանը, որի մասին կարելի է խոսել, ըստ էության հանրահավաքն է։ Թե ինչքան կտևի, դժվար է ասել։ Ասուլիսում նման կարծիք հայտնեց Ազգային ժողովի падգամավոր Վարդան Խաչատրյանը։ Ըստ նրա ուշացումը կապված է այն հանգամանքի հետ, որ արդեն գոյություն ունեն կոնֆիգուրացիաներ, դերակատարներ, այսինքն դրանց ձևավորման ժամանակն ավարտվել է։ Խաչատրյանը նաև ասաց, որ առայժմ որոշում չի կայացրել, թե ինչպես է հանդես գալու առաջիկա ընտրություններում։ Վարդան Խաչատրյանի մտորումների մասին առավել մանրամասն լսեք հիմնական թողարկմանը մեր թղթակցի պատրաստած ռեպորտաժում։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման վերջում հավելեմ, որ այսօր ԱՄՆ դոլարը գնվում է 374-ով, եվրոն 501-ով, օդի ջերմաստիճանն այժմ +20 է։